91 թվականից անկախացումից մինչև հիմա Հայաստանում 500 հազարից ավել երեխա է աբորտ եղել, կես միլիոնից ավել վիճակագրական տվյալներով, ոչ թե օդից են վերցնում կամ չհաշված, ովքեր որ առանց տեղյակ պահել, ասենք բժիշկների իմացության իրանք են փորձել կանգնեցնել։ Դա կես միլիոնը մեծ թիվ է, որ թուրքերը այդքան չեն էլ կոտրել հայերին։ Ջոլը պատմեց, որ 200 հազար միսիոներներ, երեխա միսիոներները փրկել են հայ որբեր, իրանք իրանց երեխուն սպանում են, չհասկանալով։ Ես պատկերացնում եմ այդ տենց Համլետ կինո կար, կարծեմ այդ կինոյի մեջ էր, երբ որ վարագույրի հետևում իրան թվում է թե թշնամին է, վարագույրի մյուս կողմից սպանում է, հետո տեսնում է, որ իր սիրացի եղբայրն է, սիրեկանի եղբայրն է, առանց հասկանալու ով է վարագույրի հետևում։ Հիմա եթե երեխան չի երևում, չի նշանակում այնտեղ երեխա չկա, այնտեղ քո կյանքի մի մասն է, այնտեղ ով որ սպանում է, ինքը իրան է սպանում։